Բարև սա է DTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Ռուսաստանի աշխարհաքաղաքական հիմնախնդիրների ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանում Մակեդոնիայի նախկին հյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Այսօրին բնականաբար Հայաստանում ամենաշատ քննարկվող հարցը եռակողմ հայտարարությունն է Ռուսաստանի նախագահի, Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի համատեղ հայտարարությունը, որով զինադադար է հայտարարվում եւ այս հայտարարությունից բխող կամ սրան հաջորդող գործողությունները, որը ենթադրում է տարածքների հանձնում, կոմունիկացիաների ապաշրջափակում եւ խաղաղապահների տեղակայում հակամարտության գոտում։ Սկսենք այս վերջինից խաղաղապահների տեղակայումից, հատկապես որ ինչքան գիտեմ, ձեր ակադեմիայի նախագահը, որ նախկինում եղել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության միջազգային հարաբերությունների վարչության պետը, եւ ըստ այդմ ենթադրում եմ, որ նա եւ ակադեմիան իր մասնակցությունն ունի ռուսական խաղաղապահների հետ կապված որոշումների ընդունման հարցում։ Ես ճիշտ գիտեմ։ Ճիշտ են իմ դիտարկումները։ Այո, պարոն Գերակոսյան, մեր ակադեմիայի մասնագետները եւ հատկապես ակադեմիայի նախագահ Լեոնիդ Իվաշովը, գեներալ գնդապետ անմիջական մասնակցություն ունի բոլոր նման խաղաղապահ գործողությունների կազմակերպման պլանավորմանը, քանի որ ինքը ժամանակին զբաղեցնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության միջազգային հարաբերությունների գլխավոր վարչության պետի պաշտոնը, ասեմ ավելին, փորձագիտական ամբողջ թիմը, որ ժամանակին աշխատում են իր հետ ռազմական, հիմա այդ փորձագետները մնացել են իրենց տեղում, սպասարկում են ներկայիս գլխավոր շտաբի համապատասխան վարչության աշխատանքները, կառավարում են, որոշումներ են կայացնում, պլանավորում են եւ այլն։ Ի գիտություն ձեզ ասեմ, որ 1999 թվականի հունիս ամսի հանրահայտ միջազգային նույնիսկ ռազմական արվեստում չլսված Մարշ Բրասովկը ռուսական դեսանտային խաղաղապահ ուժերի Բոսնիա-Հերցեգովինայի, Պրիշտինայի, Սլատկնա օտակայան, ի պաշտպանություն Կոսովոյի եւ Միտրոխիի սերբ քրիստոնյա բնակության կազմակերպել էր անմիջապես Լեոնիդ Իվաշովի գլխավորությամբ եւ այդ հանրահայտ Մարշ Բրասովկը Պրիշտինայի օտակայան դա դասագրքերում ռազմական փորձագետները կարող են ուսումնասիրել։ Հիմա այդ նույն թիմը ուղղակի առնչություն ունի բոլոր այդ գործողություններին ոչ միայն Սիրիայում, այլև կոնկրետ Արցախի հանրապետություն այս պահին ռուսական խաղաղ ուժերի մուտք գործելու հետ։ Հիմա անցնենք նրան, թե ինչ աշխարհաքաղաքական հետևանքներ կունենա ռուս խաղաղապահների ներկայությունը Հայաստանի վրա եւ ընդհանրապես տարածաշրջանային երկրների վրա։ Շնորհակալություն հարցի համար, իրականում Ռուսաստանը վերադառնում է հարավային Կովկաս 30 տարի, այսպես ասենք, պաուզայից ընդմիջումից հետո։ Հաշվի առնելով Արցախի հանրապետության նկատմամբ թուրքական, ադրբեջանական եւ միջազգային տերորիստական խմբերի կողմից ռազմական գործողությունների իրականացմանը, որը չլսված էր նորագույն պատմության մեջ ընդհանրապես տարածաշրջանի եւ համաշխարհային մակարդակով, դրանց հերահար նպատակը ոչ միայն հայոց ցեղասպանության կրկնություններ, որը իրականացնում են այսօր Արցախում, այլև առաջին հերթին Թուրքիայի ռազմական ներկայության փաստաթղթավորումներ, փաստացի ապահովումներ Ադրբեջանի տարածքում, որը առաջին հերթին չէր բխում Ռուսաստանի շահերից, քանզի Ռուսաստանը լավ հասկանում էին, որ դրա հետևանքով Թուրքիան արդեն կամրապնդել իր դիրքերը ոչ միայն Ադրբեջանում, այլև կշարունակի իրագործել պանթուրքիստական, պանկուրանական այն քաղաքականությունը, որը 100 տարի առաջ պլանավորված էր բրիտանական հետախուզության կողմից մեծ խաղ կոչված պատմագիտական այդ թնջուկի շրջանակներում, որի նպատակը Ռուսաստանին կտրել հարավային իր սահմաններից եւ Ռուսաստանին դուրս շպրտել ոչ միայն Կովկասից, այլև Միջին Ասիայից եւ Հեռավոր Արևելքից։ Թուրքիայի նախագահը իր գործողությունները կոնկրետ հիմա Անդրկովկասում, Ադրբեջանում եւ Հայաստանի հանդեպ նաեւ ասեմ ձեր լսարանին, որ իրականացնում է անգլիական հետախուզության
ղեկավարի մուրի անմիջական համաձայնությամբ եւ Թուրքիայի գործողությունները տարածաշրջանում պլանավորված եւ համաձայնեցված են անգլիական պետության կառավարության, Բրիտանիայի կառավարության եւ հետախուզության հետ։ Իլրում են իմ խոսքերի մինչև 2019 թվականի ամառ ներկայիս Անգլիայի մի 6 հետախուզության գլխավոր վարչության պետը պարոն Մուրը եղել է Թուրքիայում Անգլիայի դեսպանը եւ ըստ մեր ունեցած ճշգրիտ աղբյուրների կոռուպցիոն մեծ գործարքի մեջ է Էրդողանի ընտանիքի հետ, հատկապես իր տղայի հետ, որոնք զբաղված են Սիրիայից կոնտրաբանդայով, նավթի վաճառքով եւ նարկոբիզնեսով։ Եվ այդ պարոնը այժմ կառավարում է ոչ միայն Էրդողանի գործողությունները, այլև համակարգում է բոլոր գործողությունները Ադրբեջանի տարածքում, չմոռանանք Ադրբեջանի տարածքում արդեն 1 ամիս է գտնվում է British Petroleum-ի հատուկ զինված ստորաբաժանումները իբր նավթամուղը պաշտպանելու համար, սակայն բոլորս էլ հասկանում ենք, որ բրիտանական հետախուզությունը ահռելի ազդեցություն ունի ոչ միայն Թուրքիայի ներկայիս ղեկավարի, այլև ադրբեջանական ղեկավարության, ռազմաքաղաքական ղեկավարության վրա։ Իլերում են իմ խոսքերի ավելացնեմ, որպեսզի չլինենք մենք ավելորդ էйֆորիաների մեջ եւ պաշտոնապետության հայտարարում երակիցների կարծիքը եւ տեսակետը Հայաստանի քաղաքական ղեկավարության մեջ առաջանաչ անձնավորությունները, որոնք ժամանակին պաշտոնապես աշխատել են British Petroleum-ում որպես մենեջերներ, նրանք նույնպես ուղղակի առնչություն ունեն բրիտանական հետախուզության հետ եւ մեր ժողովուրդը պետք է սթափ լինի, ուշադիր լինի, զգոն լինի, չվստահի անգլիացիներին, քանզի նրանք բոլորը համակարգված են աշխատում, սպասարկելով Անգլիայի եւ անգլիական British Petroleum նավթային կորպորացիայի շահերը։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը եւ նրանց գործողություններին Հարավային Կովկասում, ասեմ, որ նրանք ուշացած էին, Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը չունի այն կամքը, որը ուներ ժամանակին պարոն Ելցինի օրոք, Արցախյան առաջի պատերազմի ժամանակ։ Բայց վերջապես սարուկը տեղի շարժվեց, Ռուսաստանը գտնվում է Արցախում ոչ միայն հայ ժողովրդին ցեղասպանությունից պաշտպանելու համար, առաջին հերթին ռուսական խաղաղապահ ուժերը ապահովում են Ռուսաստանի աշխարհագրական շահերը Հարավային Կովկասում թույլ չտալու համար Ադրբեջանում ամրապնդեն նատոյականները, իդեմս Թուրքիայի, Անգլիայի եւ կարողանան իրավիճակը վերցեն իրենց հսկողության տան։ Այս պահին գնում է այդ գործողությունը երեկոյան հապշտաբ կարգով պարոն Պուտինի հետ ժամը 10-ի մոտերքը հեռախոսազրույց ունեցել Էրդողանը եւ ցանկացել է, այսպես ասենք, պարզաբանումներ, քանի որ թուրքերի մոտ կա շատ մեծ կասկած առ այն, որ մեկ էլ տեսար ռուսները խոչընդոտեն թուրքերի պլանների իրականացմանը, իդեմս պանթուրքիստական այն նկարտումների, որը կնքվեց ամսի 9-ի գիշերը հայտարարության տեսքով, կրկնում եմ, Ռուսաստանի նախագահի, Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի միջեւ։ Իսկ չասացիք աշխարհական ինչ հետևանքներ կունենա մյուս երկրների վրա տարածաշրջանային, Իրան կա։ Ուրեմն հերթով պատասխանեմ, եթե ձեզ դա անհրաժեշտ է, կոնկրետ Իրան։ Իրանը այս պահին չի խոչընդոտում Ռուսաստանի գործողություններին Արցախում եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում, Իրանը մի մտավախություն ունի, որ այդ գործողությունների արդյունքում Ռուսաստանը չբացի ըստ իմ մոտ այդ հայտարարության փաստաթուղթը, որպեսզի չսխալվեմ, որպեսզի Ռուսաստանը ըստ 9-րդ կետի, եթե չեմ սխալվում, այո, այդ համատեղ եռակողմ հայտարարության Նախիջևանի եւ Ադրբեջանի հարավի միջև ցամաքային կապը։ Այդ դրանից է Իրանը կոնկրետ Իրանի ռազմաքաղաքական ղեկավարությունը վախենում, քանի որ դա բերելու է Թուրքիայի ուղղակի կապը ապահովելու է Թուրքիա-Ադրբեջան ուղղակի կապը եւ ամեն պահի դա կարող է զրկել Իրանից ելք դեպի հյուսիս, իդեմս Հայաստանի մեղրի տարածքով։
Իրանի ռազմաքաղաքական ղեկավարությունը դա իդեպ զգուշացրել է Ռուսաստանի նախագահին, տեսնենք ինչ զարգացում կընթանա process-ը, բայց Իրանը երբեք թույլ չի տա, որպեսզի ուղղակի ցամաքային կապ հաստատվի Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև, որը, եթե չեմ սխալվում, դեռևս 1999 թվականին ամերիկյան պետական դեպարտամենտի կողմից մշակված ծրագրի շրջանակում էր հանրահայտ հասարակության փորձագիտական շրջանակներում կոչվում էր Գոբլի ծրագիր, որով մերժին պետք է առանձնանար եւ իրականում այս համատեղ հայտարարության Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի նախագահների ղեկավարների 9-րդ կետով թաքուն ձևով իրականացվում է կա իրականացման մեծ վտանգ Գոբլի ծրագրի, որից զգուշանում են Իրանի ղեկավարները։ Դրա համար Իրանի ղեկավարները եւ Պահապանների կորպուսը հսկայական զորախումբ են առաջ քաշել հենց անմիջական մեղրի հետ սահմանին, որպեսզի հանկարծ թույլ չտան նման գործողությունների հետագա զարգացում։ Դուք ընդհանրապես ինչ կարծիք ունեք այս Երակոմ հայտարարության եւ դրանով արձանագրված գործողությունների մասին։ Պարոն Կիրակոսյան, որպես նախկին պատերազմի առաջի Արցախյան պատերազմի մասնակից կամավորական ջոկատի հրամանատար, ես եղել եմ առաջի խմբերից մեկի ղեկավարը, որպես կամավորական ներկայ եմ գտնվել Արփագյատում, Խծաբեր, Սիպտակշեն, Պետրոսաշեն, մի խոսքով են հատվածնում, որոնք հիմա գտնվում են ադրբեջանական դիվերսանտների հսկողության տակ, կոնկրետ Հադրութի շրջանում։ Ինձ համար տարօրինակ եւ, այսպես ասեմ, ողբերգական մի զգացողություն էր առաջի հայացքից անպատրաստից ծանոթանալով այս տեքստին եւ ունեն որպես նախին դիվանագետ մի քանի դիտողություններ եւ դատողություններ, որոնք կարող են լույս սփռել եւ որոշակի խնդիրներ լուծել ի օգուտ իբարս մեր ժողովրդի մեր բանակի։ Նախ սա հայտարարություն է, սկսենք ամենակարևորից։ Ընդ որում ես պաշտոնապես ստացել եմ ոչ միայն մեր ակադեմիայից, այլև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքից, Կրեմլի պաշտոնական կայքում հայտարարության տեքստը ես ման եկա, չգտա, բայց որևէ խնդիր չկա, որտեղ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքում դուք կարող եք ինքներդ նայել, ըստ այդ կետերի հիմա ես ասեմ իմ կարծիքը եւ մեր ակադեմիայի կարծիքը։ Առաջին, սա հայտարարություն է, սա միջպետական պայմանագիր չէ, որից բխող այլ հետևանքներով, այսինքն սա պարտադիր կատարման ուժ չունի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հայ ժողովրդի հանդեպ, այսինքն հայ ժողովուրդը կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պարտավորված չեն հետևել այս հայտարարության բոլոր կետերի իրականացմանը։ Ցանկացած հայտարարություն, ցանկացած նման տեքստ, նման փաստաթուղթ իրենից պետք է ունենա իր մեջ հիմնական բովանդակային նյութը։ Եթե այս հայտարարությանը ուշադիր նայենք, սա մի տեսակ ռուսական բորշի է նման կամ ադրբեջանական բոզբաշի աջաբսանդալի հայկական։ Չգիտեմ, մի խոսքով այստեղ կա մի քանի պարադիգմներ, մի քանի խնդիրների խումբ եւ զետեղված 9 կետերով, որից բացարձակ ոչինչ չի հետևում։ Առաջին, եթե խոսքը վերաբերվում է, ես վստահ եմ, որ խոսքը վերաբերվում է միայն ու միայն ռազմական գործողությունների հրադադարի, ռազմական գործողությունների դադարեցմանը հրադադարի ապահովմանը, որը չկարողացան ապահովել նախորդ 3 դուք լավ գիտեք հայտարարությունները կամ համաձայնությունները, որոնք տեղ ունեցան հոկտեմբերի 10-ին Ռուսաստանում համատեղ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարների մակարդակով կազմված, հետո հոկտեմբերի 17-ին Ֆրանսիայի կոնտրական կողմի Մակրոնի միջամտությամբ, որը նույնպես շապահովեց հրադադարի ռեժիմի դրանից հետո էլ Միացյալ Նահանգների նախաձեռնությունը դա անցանք։ Դա էլ չէ, շատ կարևոր է, այսինքն ցանկացած փաստաթուղթ իրենից պետք է ներկայացնի կոնկրետ նյութի, կոնկրետ միջազգային կազուսի կամ չլուծված խնդրի հետ կապված որոշակի առնչություն։
այս փաստաթուղթը միայն ու միայն վերաբերվում էր տարածաշրջանում Ադրբեջանի, Թուրքիայի տերորիստների կողմից հրահրված պատերազմի հրադադարի ապահովմանը։ Ներեցեք, դուք ասում եք այս հայտարարությունը վերաբերում է միայն հրադադարի ապահովմանը։ Ես վստահ եմ դուք տեսել եք համաձայնագրով ձևավորված քարտեզը։ Տեսել եք, բնականաբար։ Մի կողմից տարածքների կորուստ ունենք, ես չգիտեմ 12.5-ից մինչև 2.500 քառակուսի մետր։ Մյուս կողմից աշխարհակաղակական վտանգները նշեցիք Մեղրիով կամ կապ Նախիջևանի հետ։ Այսինքն միայն հրադադարի մասին չի այս հայտարարությունը։ Դուք բացարձակապես ճշմարիտ եք ասում եւ դա չի հակասում իմ ասած մտքերին։ Իրականում բացարձակապես ճիշտ բան եք ասում։ Ես չեմ բանավիճում ընդհանրապես չեմ ցանկանում, որտեղ դուք ճիշտ եք ասում։ Իրականում եթե նայենք այս փաստաթուղթը կամ այս հայտարարությունը որպես հայտարարություն, որը վերաբերվում է զինադադարին, մի բան է, որը վերաբերվում է արդեն կոնկրետ քարտեզի սահմանների ձևավորման մեկ այլ բան է, որ աշխարհակաղակական լուրջ զարգացումների կապված Հայաստանի ներքին խնդիրներին, Հայաստանի տարածքի ներքին հարցերին մեկ այլ բան է, ռեգիոնի տրանսպորտային ուղիների ապաշրջափակմանը այլ, այսինքն մի 5-6 միջազգային գլոբալ խնդիրների հետ կապված հայտարարություն է, որը հասնում է մինչև Չինաստան երևի։ Այո, հենց այդպես է դուք ճիշտ եք, այո, մինչև Չինաստան, որտեղ ասեմ, Չինաստանից նույնիսկ կար հետաքրքրություն կար նույնիսկ հարցաշար ուղղված մեզ, մեր ակադեմիային, կոնկրետ եւ Արցախում ընթացող գործողությունների եւ այս հայտարարության հետ կապված, որովհետեւ եթե պան-թուրքական այս ծրագիրը իրականություն դառնա, բնականաբար Ադրբեջանով Էրդողանը կամ բրիտանական ուժերը չեն սահմանափակվել, քայլեն դեպի Միջին Ասիա, իսկ արդեն այնտեղ կա կոնկրետ Ղազախստան, Ղրղըզստան, Թուրքմենիա, որոնք անմիջական սահմանակից են Չինաստանին եւ դրանով խաղը ավարտված է։ Բայց պարոն Կիրակոսյան, խնդիրը այստեղ հետեւյալն է, կրկնում եմ եւս մեկ անգամ, այս հայտարարությունը իրենից չի ներկայացնում միջազգային իրավունքի փաստաթուղթ, որը պարտադիր է կատարման Հայաստանի Հանրապետության կողմից, Հայաստանի իշխանությունների կողմից եւ առանցին նախարարությունների կողմից։ Այդ համար շատ կարեւոր եմ ասում, սա ընդհանրապես դեսեք հայտարարությունը շատ կարեւոր է, սա ես որպեսզի չսխալվեմ, իմ մոտ է իմ ձեռքի տակ է, առաջինը Հայաստանը վերադարձնում է երկրորդ կետով Աղդամի շրջանը մինչև սույն թվականի նոյեմբերի 20-ը, երկրորդ կետով եւ կա այնտեղ կոնկրետ Քելբաջար, 6-րդ կետով մինչև նոյեմբերի 15-ը Հայաստանը վերադարձնում է, Հայաստանի Հանրապետությունը վերադարձնում է Քելբաջարի շրջանը, իսկ մինչև դեկտեմբերի 1-ը վերադարձնում է Լաչինի շրջանը։ Հիմա ես կոնկրետ կրկնում եմ մեր տեսակետը, եթե սա վերաբերվում է, որ ոչ միայն ու ոչ թե հրադադարի դադարեցմանը, այլև ուղղակի սա ունի կապիտուլյատիվ բնույթ, ապա այս հայտարարությունը իրենից չի կարող ներկայացնել որևէ լուրջ հիմք, ցանկացած ռազմական փորձագետ, ցանկացած դիվանագետ կարող է ասել հստակ, որ կապիտուլյացիա ստորագրվում է առաջին հերթին հակամարտող կողմերի ռազմաքաղաքական ղեկավարության կոնկրետ պաշտպանության նախարարի կամ գլխավոր հրամանատարի կողմից։ Շա 1, երկրորդ կապիտուլյացիան ունի հսկայական կետեր, որ ժամին, որտեղ, երբ ով է դուրս գալիս, ով է մտնում, ինչերն են հանձնվում, ով է ռազմատուգանք վճարում եւ այլ, սա հսկայական փաստաթուղթ է։ Սա ընդհանրապես կրկնում եմ մի հայտարարություն է, որի հիմնական նպատակը ըստ ինձ տարածաշրջան ռուսական խաղապահ զորքերի մուտքներ, որը այս պահին ընթանում է, դրա համար ես զուգահեռը բերեցի 1999 թվականի մեր ակադեմիայի ներկայիս ղեկավարի կողմից իրականացված Պրիշտինայի մարզբրասովքի հանրահայտ պատմությունը, ինչի համար, որպեսզի ցույց տամ, որ ցանկացած ռազմական ղեկավարություն իրավունք ունի իր երկրի շահերի ապահովման համար
աչքը փակել միջազգային ցանկացած իրավունքի եւ փաստաթղթի վրա։ Դա ռուսներին հաջողվեց 99 թվականին, հիմա դա ռուսներին այսօր հաջողվում է, որպեսզի կարողանան ապահովել իրենց ռազմական ներկայությունը հարավային Կովկասում, պետք է իրենց անունով կոչեն։ Եվ դա արվում է առաջին հերթին հայ զինվորի Թաֆածարյան մեր կողմից Հայաստանի, Արցախի բնակավայրերի ոչնչացման եւ մեր հաշվին եւ դրա դիմաց մենք իրավունք ունենք ելնելով հենց միայն այս հայտարարության տեքստից չկատարելու այն կետերը, որոնց մասին ես ձեզ նշել եմ։ Առաջինը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության քաղաքական ղեկավարությունը առաջին հերթին ես նույնիսկ դասեի եւ կդիմեի պաշտպանության նախարարներին Հայաստանի եւ Արցախի Հանրապետության եւ գլխավոր շտաբի-պետերին, որ նրանք իրավունք ունեն միջազգային իրավունքի տեսակետից առանց որևիցե վախենալու չկատարել երկրորդ կետ, այսինքն Աղդամից դուրս չբերել մեր խաղաղապահ ուժերը կամ մեր պաշտպանական միջոցները։ Քելբաջարից ըստ 6-րդ կետի մինչև նոյեմբերի 15-ը որևիցե զորախումբ մեր պաշտպանական զորքերը տեղից դուրս չբերել, քանզի եւ Լաչինի միջանցքից։ Որևիցե միջազգային, կրկնում եմ, ելնելով այս նույնիսկ եթե երրակողմ ստորագրված հայտարարության փաստաթղթի տեսքից որևիցե միջազգային իրավունքի նոր մենք խախտած չենք լինի, եթե չկատարենք այդ երեք նշվածս կետերի պահանջները։ Քանզի որևիցե մեկը իրավունք չունի եւ ոչ հիմա ոչ հետագայում միջազգային որևիցե այդքանում բողոքարկելու մեր նման հայտարարությունների չընթարկվելու պահանջներին։ Քանզի առաջին հերթին դա ոչ միայն չի համապատասխանում հայոց բանակի, հայոց պետության շահերին, այլև ես կասեի դա դառնում է կատաստրոֆիկ մեր պետության անվտանգության տեսակետից, քանզի եթե մենք կատարենք այդ երեք կետերը, ես պատասխանում եմ ձեր հարցին, ապա մենք կստանանք այն քարտեզը, որի մասին դուք ասեցիք։ Այսինքն այն քարտեզ դուք ինչ եք առաջարկում։ Ամփոփենք, դուք ինչ եք առաջարկում։ Առաջարկում եք չկատարել այդ երեք կետերը։ Ես ոչ միայն ես, այլև մեր ակադեմիայի մասնագետների հետ վերլուծելով այս փաստաթուղթը եկել ենք այն եզրակացության, որ Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը, Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը ցանկացած երեք առնվազն կետեր կարող է ոչ միայն չկատարել, այլև պահանջել, չեղարկել այս հայտարարության մեջ այդ կետերի արկայությունը, փոխել դրանք, ընդհանրապես հրաժարվել դրանց կատարումից, քանի որ դա չի հակասում, կրկնում եմ, ոչ միայն Հայաստանի հետ ժողովրդի շահերին դրան դեմ չեն նաև Ռուսաստանում, քանզի Ռուսաստանի հիմնական նպատակը տարածաշրջան խաղաղապահ զորքերի մուտքներ ապահովել, ապահովեց առաջին հերթին հայ զինվորի մեր ժողովրդի արյան թափած գնով, եւ այդ գնի արժեքը պետք է լինի ոչ թե այսպիսի փաստաթուղթ, որը կապիտուլյացիայի ենթարկում, որը չի բխում հայ ազգի, հայոց պետականության շահերից։ Ես չեմ ուզում այդ դավաճան բառը օգտագործեմ, բայց սա իրականացումը դավաճան կլինեն նրանք, ովքեր Քելբաջարից, Լաչինից, Աղդամից դուրս կբերեն հայկական զորքեր, այստեղ նշվում է հայկական, իսկ Արցախի պաշտպանական բանակի զորքերը ինչ են անելու հետո։ Սա նույնպես հարց եմ տալիս։ Հասկանում եք որն է խնդիրը։ Խնդիրը սա է, խնդիրը նա է, որ մեր կարծիքն եմ ես ասում, իմ կարծիքն եմ ես ասում, մենք որևիցե արգելք չունենք հրաժարվելու Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ադրբեջանի նախագահի եւ Ռուսաստանի նախագահի սույն թվականի նոյեմբերի 9-ին կնքված հայտարարության, կրկնում եմ, հայտարարության ակտիվ ըստ որի ըստ այդ հայտարարության երկրորդ կետը մենք կարող ենք բացարձակապես անտեսել, որովհետև դա չի բխում ընդհանրապես հայոց պետականության եւ մեր անվտանգության շահերին։ 6-րդ կետը կապված Քելբաջարի եւ Լաչինի հետ։ Այստեղ կար մի նաեւ կետ, որ մենք դուրս են գրել, դա կապված է հետաքրքիր մի բանի հետ, 9-րդ կետը
Նախիջևանի հետ տրանսպորտային կորիդորի ապահովում ես ընդհանրապես մի հարց կա նույնպես շատ կարևոր այնտեղ կա разблокировка всех экономических и транспортных связей հիմա ես հարց եմ տալի իսկ եթե սա միակողմանի պարտադեպած փաստաթուղթ չէ Հայաստանի հանդեպ ինչի նշված չի եթե Հայաստանը պարտավորում է ապահովել ադրբեջանական ապրանքների մարդկանց տրանսպորտային հոսքերի տեղաշարժը Նախիջևանի եւ Ադրբեջանի միջեւ իսկ հայկական ապրանքները արդյոք հնարավորություն ունեն Ադրբեջանի տարածքով նույն ուղիով ասենք գնալ դեպի Ռուսաստան այսինքն եթե ռուսական կողմը շահագրգռված է տնտեսական եւ տրանսպորտային կապերի վերականգնմանը ապա ինչի չի նշված որ Ադրբեջանն էլ պարտավորվում է ապահովել հայկական ապրանքների ազատ տեղաշարժը տրանզիտը իր տարածքով Հայաստանից դեպի հյուսիս դեպի Ռուսաստան այսինքն կրկին այս փաստաթուղթը եթե ընդունենք որպես լուրջ իրավական միջազգային իրավունքի տեսակետից փաստաթուղթ սա իրենից ոչ միայն որոշ կամ բոզբաշի է ներկայացնում սա իրենից ոչինչ չի ներկայացնում ոչինչ չէ ընդհանրապես ես ասում եմ այն ինչ որ մենք ենք մտածում Հայաստանի Հանրապետությունը իրավունք ունի չեղարկել այս փաստաթղթում առնվազն 7 գլուխ, որոնք չեն համապատասխանում Հայաստանի անվտանգության, Հայաստանի պետության շահերին, քանզի սա միակողմանի պարտադրված փաստաթղթի տեսք ունի Եթե սա կապիտուլյացիա է կրկնում եմ, ապա կապիտուլյացիան փաստաթուղթը նման ձևով չի ստորագրում պետությունների ղեկավարների միջև։ Կապիտուլյացիան ընդունում են կռվող երկրների բանակների հրամանատարները, որտեղ ֆիքսվում են հստակ պայմանները, պարտավորվածությունները ընդհանուր միջև կոնտրիբուցիա, ռազմատուգանք եւ այլն։ Սա ուղղակի ասում եմ իմ կարծիքը, մեր կարծիքը հապշտապ ձևակերպված փաստաթուղթ է, որը ապահովեց Ռուսաստանի ներկայությունը Հարավային Կովկաս, որը ապահովեց Ալիևի քաղաքական երկարակեցությունը, Ալիևյան կլանի քաղաքական երկարակեցությունը, քանզի Ալիևի հստակ սա պետք է, եւ հատկապես Շուշիներ պետք, ինչի որպեսզի Ալիևը կարողանա դուրս գալ թուրքական բրիտանական հատուկ ծառայությունների ենթակայությունից, իսկ Ալիևի դուրս գալը առաջին հերթին պետք է Ռուսաստանի քաղաքական ղեկավարությանը, որը այլ քաղաքական հաշվարկներ ծրագրեր Ալիևյան կլանի հանդեպ հետ միասին ընդհանուր միջև իր տիկնոջը Մեհրիբան Ալիևային բերելով իշխանության նույնիսկ դա հիշում ես իսրագրեր կային Մեհրիբան Ալիևայի հետ կապված։ Ուզում եմ ասեմ, սա առաջին հերթին ձեռնարկվել է Ռուսաստանին եւ Ադրբեջանին։ Սա բացարձակապես չի համապատասխանում Հայաստանի հայ ժողովրդի շահերին, ոչ միայն Արցախում եւ Հայաստանում, այլև իսկ Փյուրս։ Սա իմ կարծիքն է, մեր ակադեմիայի կարծիքն է, որ մենք կարող ենք ընդհանրապես ոտնահարել այս փաստաթուղթը, վերանայել այս փաստաթուղթը, ընդհանրապես չեղարկել այս փաստաթուղթը, ստորագրությունը հետ կանչել այս փաստաթղթից եւ այլն։ Քանզի կրկնում եմ, մեր զինվորը, ես դիմում եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը, Պաշտպանության նախարարին, գլխավոր շտաբի պետին, ինձ լսող բոլոր հրամանատարներին նույնիսկ էլ վաճառում լաչնում մեր զինվորներին Արցախի բանակի ղեկավարությանը դուք բոլոր միջազգային իրավունքի տեսակետից ունեք իրավունք չընդհանրվելու այս փաստաթղթի կետերին դուրս չբերելու մեր զորախումբը ոչ Խելբաջարից, ոչ Լաչինից, ոչ Աղդամից ընդհակառակը երբ որ խոսքը վերաբերում է կոնկրետ ադրբեջանական ռայոնների մասին հարց ինչ կապ ունի Շուշին Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզի հետ, չէ՞ որ այն ժամանակ Շուշին համարվում էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի առանցին հատված։ Ուր մնաց Հադրութը, եթե նրանք մեզ պարտադրում են Աղդամից մեր զինվորներին դուրս գալ, ապա Հադրութը երբեք դարերով, հազարամյակներով չի եղել Ադրբեջանի մաս ընդհանրապես։ Ուր մնաց Շահումյան Գետառշենը Ես որպես Էրքեջի նախկին հրամանատար եմ ասում, այն ժամանակ 92-ի հունիսին մենք ստիպված եղանք նահանջել, պարզ ասեմ, փախչել խաղաղ բնակության հետ Գետառշենի, Շահումյանից, Էրքեջի ժողովրդի հետ միասին,
ռուս-թուրքական ագրեսիային։ Այն ժամանակ ռուսները նույն սցենարն իրականացրեցին, մեղադրեցին Հայաստանի քաղաքական ղեկավարությանը, որոնք արևմտյան մետային, արևմտյան քաղաքականություն են վարում, այդ սոուսի տակ ռուսը Թուրքի հետ միասին հայաթափեց ամբողջ Բաղրամյանի շրջանը, ենթաշրջանը։ Եթե նրանք պահանջում են Ալբամը վերադարձնել, նույնիսկ օրեր նշանակել, ապա դրա դիմաց մենք առնվազն բոլոր իրավունքները ունենք, բարոյական, միջազգային, պահանջելու վերադարձնել Շահումյանի ենթաշրջանը։ Շատ խնդիրներ կան։ Հասկանալի է։ Եվ ամենակարևորը, պարոն Կիրակոսյան, ես փորձեցի ասել մի բան, որը այստեղ չի ասում, բայց կա այնտեղ 9-րդ կետում մի կետ, որ ըստ այդ 9-րդ կետի 3 տարի հետո Հայաստանը պարտավորվում է կամ իբր Հայաստանի հետ համաձայնեցմամբ մեղրիով արդեն Ադրբեջանի համար Ադրբեջանը իրավունք ունի սեփական տրանսպորտային ուղին կառուցել, դա կարելի երկաթուղի, դա կարելի մայրուղի, հասկանում եք, այսինքն ստացվում է 3 տարի հետո մենք ստիպված կամ պարտավորված ենք լինում, եթե հետևենք անենք այս հայտարարության բոլոր կետերը, ցամաքային կորիդոր տրամադրել Ադրբեջանին։ Սա կրկնում եմ նույնն է, ինչ որ 99 թվականին Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի ծրագրով պարոն Գոբլի ծրագիրն էր, եթե հիշում եք այն ժամանակ այդ ծրագրի իրականացման համար Հայաստան էր եկել նեոկոնների թմի ներկայացուցիչ, պետական դեպարտամենտի փոխ տեղակալը Ստրոպ Թելբոթը, այդ ծրագրի իրականացման համար։ Հիշում եք պարոն Բոլտոնը 2 տարի առաջ նույն բանը ասեց, որ մեղրի ծրագիրը Ադրբեջան, այսինքն սա լուրջ աշխարհական փոփոխություններ կարող է բերի, որը կարող է ծանրագույն հետևանքներ ունենալ Հայաստանի պաշտպանության, Հայաստանի անվտանգության համար։ Մի բան էլ ասեմ, որպեսզի թեման փակվի, ուրեմն քանի որ խոսակցությունը սկսվեց մեր ակադեմիայի ղեկավարի կողմից ժամանակին Պրիշտինայի այդ հանրաճանաչ մարզ Բրասուկը իդեպ դրա մասին նույնիսկ ֆիլմ կա, Բալկանյան սահման կարող եք նայել, այդտեղ ես շատ կարևոր բան եմ ասում, տեսեք, ուրեմն ռուսական խաղաղապահ ուժերը գտնվում են այն ժամանակ Բոսնիա-Հերցեգովինայում եւ 600 կիլոմետր պետք է մարզ Բրասոկ անեին, որպեսզի ապահովեին սերբերի անվտանգությունը Միտրոխիում, Կոսովոյում։ Եվ երբ որ այդ զորախումբը սկսեց տեղաշարժվել, հրաման է գալիս Ելցինից, որպեսզի դադարեցնեն գործողությունները։ Ռուսական գեներալիտետը ընդհանրապես եւ Իվաշովը մեր ակադեմիայի ղեկավարը գրագետ ձևով հարցը այնպես է ներկայացնում Ելցինին, որ նախ չեն կատարում, այսպես ասենք, նահանջի հրամանը, այլև ապահովելով Պրիշտինայում ռուսների ներկայությունը անգլիական հատուկ ծառայություններից 1 օր առաջ, դրանք ապահովում են Ռուսաստանի աշխարհական դիրքերը Բալկաններում, որից հետո Ելցինը ստիպված բոլոր մասնակիցներին տվեց Ռուսաստանի հերոսի կոչում, պաշտոններ եւ այլ եւ այլն։ Իսկ ակնարկում եք, որ նույնը կարող է նաև տեսականորեն չեք բացառում նաև նույնը հիմա այս պարագայում։ Այո, ես դա եմ ասում, իմ սիրելի ընկերներ, զինվորականներ, ես Արցախյան պատերազմի առաջին մասնակից, հրամանատար, Արիության առաջի աշճանի շքանշանակիր, իմ հոգու պարտն եմ համարում, իմ խղճի, իմ ամբողջ փորձագիտական մտքի պարտն եմ համարում ձեզ ասել հետևյալը, որ դուք քիթեցիք։ Դուք կարող եք չենթարկվել նման դավաճանական հրամանների, որովհետև ցանկացած քաղաքական ղեկավարություն ցանկացած երկրում հաշվի է նստում միայն ու միայն փաստերի եւ ռազմական հաջողությունների հետ։ Մնացեք ձեր դիրքերում, Էլբաջարում, Լաչինում, մեզ 2-3 օրի այն բոլոր տեղամասերում, որտեղ խոսքը վերաբերվում է Արցախի հարավի եւ Լաչինի հարավի մասին, կտեղաբաշխվեն ռուսական խաղաղապահ ուժերը, մենք ցանկացած պահի կարող ենք նման դիրքերից որոշակի նույնիսկ ռազմական ուժ, մարդկային ուժ տեղափոխել, Քելբաջար տեղափոխել Լաչին, ապահովելով, ամրապնդելով մեր մարտիկների ոգին, որոնց ոգուն հզորությանը աշխարհը տեսավ, ինչ հզոր մարտիկներ ունենք ոգով, ամեն ինչով, տղեր ջան, դիմացեք, տղեր ջան, չենթարկվեք, որևիցե պրովոկացիոն,
գործողությունների մեր ազգի շահը չդավաճանեք, թեկուզ ունից հրաման գա, զիջեք, չզիջեք, ասեք կապը չկար, ուշտեղ հասավ եւ այլ, այն ինչ որ արեցին ռուսները Պրիշտինայում, դուք կարող եք այստեղ անել մեր ազգի համար, կանեք, հերոսություն, դրա համար ձեզ ոչ մեկ չի պատժի, ընդհակառակը ձեր ճակատը կպատժեն եւ մեդալներ կտան, դա միշտ եղել է եւ կլինի, որովհետեւ ասեմ ավելին, մի բան էլ ասեմ, որպեսզի թեման փակվի եւ ամբողջական լինի։ Տեսեք, այս փաստաթղթում, այսպես ասենք, հայտարարության մեջ մի կետ կա, որ այս գործողությունները 5 տարի են, այսինքն ռուսները ներկա են լինելու 4-րդ կետն է։ Խաղաղապահ ուժերը տարածաշրջանում 5 տարի եւ հետո շարունակվելու է։ Այո, հիմա տեսեք, Պրիշտինայում ռուսները նույնպես նման կետ ունեն, փաստաթուղթ ունեն, որ նրանք մնալու են Պրիշտինայում, այսինքն խոսքը Կոսովոյի Պրիշտինա օդակայանի Սլատինա օդակայանի մասին է, որտեղ նրանք պաշտպանում էին Կոսովոյում բնակվող, Միտրոխիում բնակվող սերբերի, քրիստոնյա սերբերին, եւ նրանք էլ նույնպես պարտավորվում են մինչեւ 5 տարի մնան, հետո ավտոմատ կերպով պետք է դա երկարաձգվեր։ Ցավոք սրտի 2003 թվականին, այսինքն 4-րդ տարին, երբ որ ռուսները ընդեղ են, Ռուսաստանի քաղաքական ղեկավարության մոտ տեղ ունեցան կտրուկ աշխարհական հայացքների փոփոխություն, կապված նավթային շահերի, կապված էներգետիկայի շահերի եւ ռուսները դուրս բերեցին իրենց խաղաղապահ ուժերը Պրիշտինայից եւ ընդհանրապես Կոսովո Միտրոխիից, որին հաջորդեց ալբանացիների կողմից սերբերի ջարդը եւ սերբերը հեռացան իրենց դարավոր քրիստոնեական բնորանից, չմոռանանք, որ Կոսովոն դա իրական հենց Սերբիայի քրիստոնեական բնորանն է։ Այսպես դառը փորձից ելնելով ենք մեր ակադեմիայում եկել այն հստակ կարծիքին, որի հայտարարությունը ես մի քիչ երևի կոպիտ ներով կլնեք, մի քիչ էմոցիոնալ ներով կլնեք, բայց արեցի, այսինքն նկատի ունեցեք, գրվածը դեռ չի ապահովում խաղաղ բնակության խաղաղությունը Արցախում եւ այլն կամ Հայաստանի շահերը։ Հայաստանի շահերը բերեն եւ Ռուսաստանի, եւ Ադրբեջանի, եւ Հայաստանի քաղաքական ղեկավարների, մնացած բոլոր պոլիտոլոգների շահերից։ Ես խոնարհվում եմ Արտուր ջան, բոլոր զոհվածների, նահատակների, հերոսների, շիրիմների առաջ ես որպես հրամանատար ժամանակին կորցրել եմ իմ մարտական ընկերներին, չմոռանանք այն ժամանակ ես 23 տարեկան էի, իմ ընկերները, որոնք զոհվեցին Հարսանաբադում 20 տարեկան էին, այնպես որ այդ հողը ներծծված է Արցախյան հողը հայոց սուրբ արյունով պատերազմում հաղթում են նրանք, որոնք ոչ թե ունեն նավթային պաշարներ, տնտեսական, նույնիսկ լավագույն զենք, այլ պատերազմում հաղթում են նրանք, ովքեր ունեն ոգի, ովքեր տղամարդու ոգի ունեն եւ Աստծո պատերազմի Աստված համբուրում է միշտ նման մարդկանց, բարի մարդկանց ճակատը։ Մենք էլ համբուրում ենք մեր զինվորների ճակատը, Արտուր ջան, քաղաքական ղեկավարները գալիս գնում են տղեր ջան, բայց Հայաստանի եւ պետության ազգի շահերը հարատև են, դիմացեք, հաղթանակը մերն է լինելու, իսկապես հաղթել են, եթե հաղթած չլինենք, նրանք նման ձևով մեզ կոպիտ ասած, եթե ուշադիր նայեք, այս հայտարարությունը խնդրանք է, հայ ժողովուրդ ինչ կլինի, թույլ տուր գամ մտնեմ Կովկաս, ասում է Պուտինը, հայ ժողովուրդ ինչ թույլ տուր մի քիչ երկար թագավորեմ, ասում է Ալիևը, իրականում, իսկ հայ ժողովուրդը ինչ է ուզում, սա եմ ես բացատրում, իսկ մենք դրա դիմաց ինչ ենք պահանջում, մենք իրավունք ունենք պահանջել ամեն ինչ եւ Ռուսաստանից, հարկ եղավ եւ Ադրբեջանից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա EDTV հարցազրույցներ ես զրուցում էի Ռուսաստանի աշխարհագրական հիմնախնդիրների ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանում Մակեդոնիայի նախկին հյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ։ Աշխատեք լավ մնալ, կհանդիպենք։